Առանձնահատուկ վիճակ Սյունիքում անվտանգային դիլեմա։ Ինչ է պատրաստում Միացյալ Նահանգները, Ռուսաստանն ու Թուրքիան շտապում են ամրապնդել Հայաստանի դեմ ահաբեկչական պատերազմի արդյունքները։ Առաջին լրատվականը գրում է. պատերազմի հետևանքով սահմանամերձ դարձած Շուռնուխում հանդիսավորության բարձրացվել է Հայաստանի եռագույնը։ Առանձին խոսակցության առարկա է եռագույնի վրա խաչի պատկերումը, բան այն է, որ եռագույնը Հայաստանի Հանրապետության պետական դրոշն է, որն ըստ օրենքի անձեռնմխելի է որևէ հավելյալ պատկերապատման համար, լինի խաչ, թե անգամ պետական զինանշան։ Հասկանալի է եռագույնի վրա խաչի պատկերման մոտիվը, ինչը թերևս չունի ավելորդ մեկնաբանության կարիք, բայց անգամ այդ մոտիվը չի արդարացնում պետական դրոշի պատկերապատումը, քանի որ դրանով դրոշի ազդեցությունը ամենևին չի բարձրանում եւ ոչ էլ ազդեցիկ է դառնում դրոշի հետ բարձրացված խաչը։ Պետական դրոշն ու քրիստոնեական մեր խաչը իրենց ազդեցությունը եւ ուժն ունեն ամեն մեկն իր տեղում, իր այսպես ասած ձևաչափի եւ դերի մեջ, ու նրանց հավաքական ուժը ոչ թե մեկտեղված պատկերման մեջ է, այլ կենսագործունեության համադրվածության ներդաշնակության։ Սակայն դա իմիջայլոց, որովհետեւ մեծ հաշվով մենք թե Շուռնուխի, թե ընդհանրապես Սյունիքի առումով հայտնվել ենք նոր եւ արտառոց իրավիճակում, ինչը պահանջում է շատ ավելի լրջագույն քայլեր եւ դրանց ուղղությամբ համալիր մտորումներ։ Կայքը գրում է. Շուռնուխում բարձրացված դրոշը մեր ուժի կամ եւ վստահության խորհրդանիշն է, սակայն Շուռնուխն ու Սյունիքը պետք է ցույց դնեն նաեւ մեր մտքի, կամքի, ուժի ոչ միայն խորհրդանիշներ, այլև կոնկրետ գործեր, որոնք պետք է արտացոլվեն Սյունիքի կենսագործունեության, այսպես ասած, խտությունն ու ինտենսիվությունը բարձրացնելով։ Սյունիքը, ինչպես իհարկե ամբողջ Հայաստանն ու Արցախը, ունի անվտանգային համակարգի վերականգնման, իսկ ավելի ճիշտ նոր անվտանգային համակարգի կերտման կարիք։ Այստեղ կան ռազմական բաղադրիչներ, պաշտպանական նշանակության անելիքներ եւ կա իհարկե տնտեսական ժողովրդագրական բաղադրիչ։ Անվտանգային նոր համակարգը պետք է ենթադրի երկու այդ բաղադրիչի զուգահեռ զարգացում, ներդաշնակ զարգացում, որովհետեւ Սյունիքի ուժը լինելու է ոչ միայն պաշտպանությունն ու պաշտպանունակությունը, այլև օրգանական կենսագործունեությունն իբրև ռեգիոնալ կյանքի ստեղծարար կենտրոններից մեկը։ Նոր իրավիճակում այդ հարցը Սյունիքի համար դարձել է առավել լուրջ եւ կենսական հրամայական, որպես միջազգային անվտանգային համակարգին Սյունիքի եւ Հայաստանի ու Արցախի անվտանգային խնդիրների ներդաշնակեցման կարևոր գրավական։ Սյունիքը պետք է վերածվի ռեգիոնալ ստեղծարար կենտրոններից մեկի եւ այդ գործում պետք է ներգրավել համահայկական ներուժը։ Նաեւ այն նպատակադրումով, որ դրա շնորհիվ ներգրավի նաեւ միջազգային ռեսուրս։ Սյունիքի անվտանգությունը պաշարման տրամաբանությամբ հոգալը չի ունենալու հեռանկար, դա կլինի մոլորություն եւ խաբեություն։ Սյունիքի ըստ այդմ նաեւ ճյուղավորման տրամաբանությամբ Հայաստանի եւ այդ թվում Արցախի անվտանգության հրամայականը մարզի կենսագործունեության դաշտի, այսպես ասած, առավելագույն միջազգայնացումն է, ներգրավելով հնարավորինս շատ գործընկերներ տարբեր վեկտորներից։ Լրագիրը գրում է. Միացյալ Նահանգների Սենատի միջազգային հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը կոչ է արել նախագահ Բայդենին միանալ կոնգրեսին եւ ճանաչել հայերի ցեղասպանությունը, ինչպես նաեւ ջանքեր գործադրել Ադրբեջանում պահվող հայ գերիներին ազատելու ուղղությամբ։ Նույն կոչով նախագահականին է դիմել կոնգրեսական Ֆրենկ Փալոնը, իսկ կոնգրեսի հայկական խումբը այս շաբաթ քննարկման կդնի հայ գերիների մասին բանաձև։ Ջո Բայդենի վարչակազմը դեռ չի արտահայտել իր վերաբերմունքը Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ, արդյոք Վաշինգտոնը դիտարկում է Ղարաբաղյան հարցը մերձավոր արևելքում ընթացող ավելի լայն գործընթացների համատեքստում եւ ինչ դերում կլինի Հայաստանը ըստ Վաշինգտոնի, հարցեր են չստում հեղինակ ապա շարունակում։ Օրերս Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը զանգահարել է Նիկոլ Փաշինյանին, նրանք խոսել են երկկողմ համագործակցության մասին, ընդ որում ոչ Միացյալ Նահանգների նախագահը, ոչ պետքարտուղարը մինչ օրս չեն խոսել Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահների հետ։ ԱՄՆ-ն խոչընդոտել է թուրքական արտադրության 30 ատակ հարվածային ուղղաթիռների մատակարարումը Պակիստան, այժմ այդ տենդերը հավանաբար կշահի Չինաստանը, հայտարարել է Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալանը։ Պայմանագրի իրականացումը հետաձգվել այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգները հրաժարվել է Թուրքիային տրամադրել շարժիչների արտանման թույլտվություն S-400-ի պատճառով։ Երբ մի պետություն պարտադրում է մաքսիմալիստական մոտեցում, այսինքն կամ անում եք այնպես, ինչպես մենք ենք ուզում, կամ ոչ մի կերպ, դա ունենում է հակառակ արդյունք։ S-400-ի մասին որոշումը չի ընդունվել վայրկյանական, նրանք չեն ներառ
ներառվի ՆԱՏՕ-ի ՀՕԲ համակարգերում, ասել է Թուրքիայի նախագահի խոսնակը։ ԱՄՆ նոր վարչակազմի եւ Թուրքիայի հարաբերությունների լարվածությունը մտահոգություններ առաջացնում Բաքվում եւ Անկարայում։ Շտապողականությունը, որով նրանք Ռուսաստանի հետ փորձում են ամրապնդել Հայաստանի դեմ աբեկչական պատերազմի արդյունքները, խոսում է այն մասին, որ նրանց հայտնի չեն Վաշինգտոնի ծրագրերը ռուս-թուրքական Մոսկովյան պայմանագրի 100-ամյակի շեմին։ Ահա թե ինչ է գրել Գերմանիայում ԱՄՆ դեսպան Ջեյմս Ջերարդը 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրի վերաբերյալ մեջբերում։ 1921 թվականի մարտի 16-ին բոլշևիկները Քեմալի հետ կնքել են պայմանագիր, ըստ որի Հայաստանի Հանրապետության մի մասը փոխանցել են Թուրքիային, մյուս երկու մասերը Ադրբեջանին, իսկ այն ինչ մնացել է անվանել են Խորհրդային Հայաստան եւ բռնակցել Ռուսաստան։ Մեջբերման ավարտը։ Միևնույն ժամանակ գրում է կայքը Մերձավոր Արևելքում Իսրայելի հետ Աբրահամյան համաձայնություններին բազմաթիվ երկրների միանալը, քրդերի հարցը Սիրիայում եւ Իրաքում, ԱՄՆ եւ Իրանի միջև բանակցությունների հնարավորությունը կարող են լուսանցք մղել Թուրքիային եւ Ռուսաստանին։ Իրաքում Հռոմի Ֆրանցիսկոս Պապը պատմական հանդիպում է ունեցել Իրաքի շիա իսլամի առաջնորդի հետ։ Պապն առաջին անգամ է հանդիպում շիա իսլամի նման բարձրաստիճան հոգևորականի հետ։ Այնուհետև նա այցելել է Իրաքի հարավում գտնվող Ուռա հինավուրց քաղաքի փլատակներ, որը հայտնի է որպես Աբրահամի ծննդավայր, ամփոփում է հեղինակը։